Քաղաքապետարանի քաղաքաշինության վարչության աշխատակից Կարինե Սարգսյան. Միայն նորմերին համապատասխանում է շինթույլտվությունը ստացել 2012 թվականի սեպտեմբերի 5-ին բարելավման կարգի համար. Հիմքերը ամրացնել, նորմերին համապատասխան ապօրինի ոչ մի շինություն չի անում, և պլուս դրան կարող եմ ասել, գոնե ժողովրդով ուրախ լինի, որ կավելանա ևս 250 աշխատատեր։ Ասեք, ինչ ասեցիք, որ մեկ արիխ ես վախում, մեկ նորություն է ասեք։ Ժողովրդդ քեր է, միացեն, որ չանի դուք։ Նկարի, ուզում ես ընձի նկարի, նկարի ումից ինչ վախենա, ամոթ, ամոթ։